Երևանի պետական կամերային երգչախումբը ներկայացնել է Կոմիտասի և մենք խորագրող 6-րդ համերգը։ Կոմիտասի Կոբելյանի առիթով երգչախումբի գերամեսական ղեկավար Հարություն Թոփիկյանը ծրագրել էր հնչեցնել նրա ողջ նոմերքային ժառանգությունը, և դա հնարավոր դարձավ մայստրո Թոփիկյանի և երգչախմբի համար տքնաջան աշխատանքի շնորհիվ։ Այսօրվա համերգին ամբողջացնելու են Կոմիտասի խմբերքային ստեղծագործությունները, հնչեցնելով նրա Բեռլինյան պատարագը։ Պատարագի մասին տեղեկությունները չափազանց սուղ են, և ինչպես հետևում է եղած ենթադրություններից, նա հենց այս ստեղծագործությունը ներկայացրել իբրև դիպլոմային աշխատանք կոնսերվատորիան ավարտելիս։ Պատարագը գրված է մեծ կազմի համար, ընդգրկելով 4 մենակատար։ Կոմիտասը ազատ և հմտորեն օգտագործել է հարմոնիկ և պոլիֆոնիկ տարբեր հնարներ, չնայած դեռ մնում են համաեվրոպական ընդունված երաժշտական համակարգի սահմաններում։ Այս ստեղծագործությունը ունի գոյատևելու բոլոր իրավունքները, և կարելի է միայն զարմանալ, թե ինչու այն մինչև հիմա չի գրավել կատարողների ուշադրությունը։ Երեկոյի ընթացքում ներկայացնելու ենք նաև ժամանակակից կոմպոզիտորներ Դավիթ Հալաջյանի, Սեփյակ Երկանյանի, Միխայիլ Կոկժայևի, Խաչատուր Մարտիրոսյանի, Վիլյամ Վայներ խմբերքային ստեղծագործություններից։ Շատ հագիրց ներկայացնեմ երգչախմբի պատմությունը, երգչախումբը հիմնադրել և մինչ օրս ղեկավարում է Հարություն Թոփիկյանը, այն ստեղծվել է Գարեգին II-ի հովանավորությամբ Կոմիտասի ամբողջ խմբերքերը ձայնագրելու առաքելությամբ։ Հաջորդիվ ձայնագրվեց Տիգրան Մանսուրյանի «Արվեստ քերթության» խմբերքային կոնցերտը, այնուհետև բազմաթիվ համերգներ, հրավերներ և այսպես շարունակ 23 տարի։ 2000 թվականին Գլեննելու կայացած հայկական երգի մրցանակապետության ժամանակ լավագույն ավանդական ալբոմ մրցանակը շնորվել է երգչախմբի Կոմիտաս վարդապետի «Երգերը» սկավառակին։ 2009-ին երգչախմբը ստացել է պետական կարգավիճակ։ Անծանոթ ունկնդիրը չգիտե, թե երգչախմբի ձայնադարանում երգերի հետ մեկտեղ ինչքան ծափեր են գրանցված։ Որքան էլ երգչախմբի հաջողությունները աննախադեպ են, հաղթողի պատվավեր դափնիները խմբավարին են։ Խմբավար, ով դեռևս 1991 թվականին Տալինում ղեկավարել է աշխարհի միացյալ 2000 հոգանոց երգչախումբ, կատարելով Կոմիտասի ազգային օրհներգը։ Խմբավար, ում համար կարևոր չէ որտեղ, այլ կարևորը Կոմիտասը հնչեցնելն է։ Խմբավար, ով մանկական ֆիլհարմոնիայի համերգների ջանում է յուրաքանչյուր մանուկի մեջ ծեր արթնացնել դեպի հայ երգը, քանզի ժողովուրդը ծնում է իր զավակներին, իսկ զավակը, ինչպես ասում է պարոն Սևակը, կարող է ժողովուրդ վերածնել։ Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ, Երևանի պետական կամերային երգչախմբի գեղարվեստական ղեկավար և խմբավար Հարություն Թոփիկյան։ Սիրեցեք զիրար, շատ սիրեցեք, որպեսի ապրեք։ Կոմիտաս, Բեռլինյան պատարագ։ Այն առաջին անգամ կատարվել է այս երգչախմբի կողմից 2012 թվականին։ Մենակատարներն են Թամարա Մոզինյան, Ռուսաննա Խանդոյան, Տիգրան Հակոբյան, Անդրանիկ Մալխասյան։ Շնորհակալ եմ։ Սուրբ, համենայնի, ով սքանչելի, Գովեա Երուսաղեմ, Հալելույա բարձր է ի վերա, ով է որպես այսօր հարյավ իմերելոց, սրբության սրբոց, ով զարմանալի հայր մեր։
Spirit.